Ներողություն, իսկ Մենք հայերեն ենք խոսում, Հայաստանի Հանրապետությունում պետական լեզուն դեռևս հայերենն է, եւ հույս ունեմ այդպես էլ կլինի։ Ինչին չեք հասկանում։ Հարց ենք տալիս, ուզում ենք հասկանանք, ինչ սահմանադրական կարգ է խախտվել, որ դուք էլ փորձում եք պահպանել։ Առաջնահերթ։ Հարձակում ա եղել, օրինակ, չգիտեմ, կարող է ինչ-որ մարդիկ հարձակվել են եկել են կատարում, գործողություն են կատարում, Ինչ գործողություններ, ինչ հասարակական կարգը, այսինքն խախտվել է, ով է խախտել, ուզում ենք հասկանալ։ Ներողություն, իսկ փաստաբան, այսինքն օրինական հիմքեր ունեն ձեր գործողությունները, ընկերականներ, չգիտեմ, փաստաբաններ ներկա եղել են ձեր գործողությունների ընթացքում։ Այսինքն մենք ենք ջղայնացած։ Մենք ենք բարկացած, որովհետև մենք առաջինը քրիստոնեությունը ընդունած երկիրն ենք։ Փորձեք մտնել ներս, տեսնեք։ Իհարկե կփորձեմ։ Ես էլ փորձեցի, չթողեցին, հանեցին։ Մի րոպե։ Ես իրավունք ունեմ։ Ես չեմ խոչընդոտում, խնդրում եմ ինձ չխոչընդոտել, որպես հավատավոր հայուհի, ես ուզում եմ, իրավունք ունեմ մտնելու։ Ներողություն եմ խնդրում, լսեք ինձ։ Իհարկե։ Մեր ծառայության ենք, ձեզ խնդրում ենք ուղղակի մի խոչընդոտեք։ Կլինի։ Իսկ կարող եմ հիմա մեր հոգևոր առաջնորդարանն մտնել։ Առաջնորդ չեք կարող ստեղ մտնել, որտեղ հենց հիմա ազգային անվտանգությունը քննչական կոմիտեի հետ միջոցառում է իրականացնում։ Կարող ենք իմանալ ինչ միջոցառում, ինչ գործողություններ եւ ով է խախտել այն կարգը, որի հիման վրա դուք այստեղ եք գտնվում։ Ես չեմ տիրապետում այդ ինֆորմացիային։ Այսինքն դուք չգիտեք ինչ եք իրականացնում։ Մենք անվտանգություն ենք ապահովում։ Ում անվտանգությունը։ Ընդհանուր տարածքի։ Տարածքը անվտանգ է։ Մենք զինված չենք, որևէ վտանգ չենք հանդիսանում տարածքի համար, ի սեր Աստծո։ Հարգում եմ ձեր խոսքը։ Շնորհակալ եմ։ Մենք էլ խնդրում ենք հարգել մեր հավատքը եւ թույլ տալ մտնել։ Ես էլ ունեմ, հավատացեք։ Ուղղակի մեր ծառայության բերումով մենք Չէ, ծառայության բերումը այս պահին արդարացում չի։ Երբ որ հարձակվել են հայ ինքնության վրա, հոգևոր չէ, մեր հոգևոր արժեքի վրա այսօր ներգործություն է տեղի ունենում։ Այսօր քրիստոնեության վրա Հայաստանի Հանրապետությունում Սուրբ հայրերին այսօր ձերբակալել են, ինչը նշանակում է, որ այլևս մեր երկրում մեր հավատքը վտանգված է։ Ես խնդրում եմ, որպես դուք հայորդի, ուժեղ, պաշտպանող, մեր հայուհիներիս պաշտպանն եք դուք։ Եվ ես հույս ունեմ, որ երբ որ ասկյարները կգան ու հրամանը կիջնի, որ շատ տգեղ ու բռնաբարող գործողություններ են իրականացվելու, դուք այդ դեպքում չեք արդարացնի, որ ծառայություն եք իրականացնում եւ ստիպված եք լռելու։ Հիմա խնդրում եմ, մի ենթարկվեք այն հրամանին, որը ապօրինի է, եւ ենթարկվեք հայ ժողովրդին, ով հայ առաքելական սուրբ եկեղեցու հետևորդ է, եւ խնդրում է, պահանջում է ձեզնից, որպես հայ տղերք, հայերեն խոսացող տղերք, երբ որ դուք ծնվել եք, ձեր ծնողներին ասել են, որ հայ օջախը շեն մնա, հայ արու զավակ է ծնվել, եւ հենց այն եկեղեցականները, ովքեր այսօր կալանավորված են ու ձերբակալված են, նրանք օրհնել են ձեր մկրտությունը, ձեր պսակադրությունը, ձեր զավակների մկրտությունը։ Աստված մի արասցե մեր տատիկ պապիկների մահվան արարողությունը։ Ես խնդրում եմ հարգել իմ հավատքը եւ չխոչընդոտել։ Ոչ մեկ ձեր հավատքը չի դնում այն աստիճանի վրա, որ անհավատորեն մոտենան։ Ուղղակի մեր ծառայությանը այս պահի դրությամբ դուք խոչընդոտում եք։ Ինչ արեցինք, որ խոչընդոտում ենք։ Հնարավորինս վառոդներից դուրս։ Չէ, ես խնդրում եմ էլի, զինված չենք, նորմալ մարդիկ ենք, խաղաղ։ Ես չեմ տիրապետում, ես չեմ տիրապետում։ Կասեք ինչ որ մի հատ կոմպետենտ մարդ, ով որ կարա այդքանը ներկայացնի։ Միջոցառում, այո, միջոցառում, միջոցառումը կավարտվի։ Եվ դուք հոգևորականներ կան այս պահին։ Չեն կարող Մենք չենք կարող պատասխանել, անկեղծ եմ ձեզ։ Իսկ հանցագործներ կան ներսում։ Չենք կարող պատասխանել։ Մենք չենք կարող պատասխանել։ Ոչ մի հարցի, ոչ մի հարցի։ Մենք չենք իմանում։ Մենք մեր ծառայությունը իրականացնում ենք։ Չէ, նայեք, եկեք որպես ճիշտ հասկանանք, էլի իրար, դուք մեզ ճիշտ հասկացեք։ Անվտանգություն եք, չէ՞ ապահովում։ Մենք անվտանգություն Ում անվտանգությունն եք Իրանք դուք ասացիք, որ բախում էր եւ այլ եւ այլ չլինի։ Մենք չենք տիրապետում Ում միջև բախում լինի, այսինքն ներսում կան մարդիկ։ Անվտանգություն ասած հասկացողություն։ Լավ, հասկանում եմ, հարգելիս։ Խնդրում եմ ինձ բացատրեք, այս պահին ներսում կան հանցագործներ։ Ես չեմ տիրապետում։ Իսկ հոգևորականներ կան։ Չեմ տիրապետում։ Բա ինչն է, ինչ էր կատարվում։ Ես ուզում եմ ձեզանից խնդրեմ, բոլորից հետ ժողովուրդ ջան, եկեք դուրս դուրս գանք, ստեղ սպասեք, ձեզ ոչ մեկ Իսկ չի ինչով ենք արգելում։ խոչընդոտում, եթե մենք այստեղ Ձեզ սպասենք։ ոչ մեկ- Մուտքի մոտ, ձեզ ոչ մեկ մուտքի չի մոտ արգելում։ սպասենք կամ ներսում։ Հա։ Կարող ենք ներսում։ Չէ՞ որ Ձեզ ոչ մեկ չի արգելում։ Տեսեք, մենք ժողովրդավար Կարող եք երկրում կանգնել, ենք այո, ապրում կարող եւ եք 3 միլիոն վարչապետ ունենք, ճիշտ է։ Եկեք- Ես 3 միլիոն վարչապետերից Ես չեմ- մեկն եմ։ Ես չեմ ուզում, ես չեմ Խնդրում ուզում եմ նման- չխոչընդոտել իմ հավատքին, ուզում եմ մուտք Ես- գործել։ Ուզում եմ մուտք Դրեք, հələ մի գործել։ հատ բան հարցնեմ։ Այս փակել եք, փակել եք, եկեղեցիները ինչ եք փակել։ Եկեղեցին ինչի է փակ։ Ավելի սպասեք, լավ։ Մի րոպե։ Ինչ եք եկեղեցին փակել եք, որ Բայց չհասկացա։